Քաղաքական բանավեճ թե քաղաքական շոու որն է առաջնային։ Ճգնաժամերն ինչպես են սրում առանց այդ էլ եղած բևեռացումը։ Ինչ դեր ունի սոցիալական մեդիան, ինչ դեր ունեն քաղաքական էլիտաները։ Եթերում հեռանկար բանավեճն է ամենաակտուալ հարցերի համապարփակ քննարկմամբ։ Վերջին տարիները աչքի ընկան ոչ միայն ներքին ու արտաքին քաղաքական բուռն իրադարձություններով, այլև դրան շուրջ բուռն քննարկումներով։ Ու միշտ չէ, որ քաղաքական խոսույթը մնում է բուն բանավեճի սահմաններում։ Քիչ չեն դեպքերը, երբ այն վերածվում է անձնական վիրավորանքի ու պարզապես վեճի։ Սոցիալական մեդիան, որը փոխեց հաղորդակցման կերպը, ել ավելի ընդարձակեց այդ սահմանները։ Ինչպիսին պիտի լինի քաղաքական խոսքի մշակույթը։ Այս եւ այլ հարցեր քննարկենք ԵՊՀ հայոց լեզվի պատմության եւ ընդհանուր լեզվաբանության ամբիոնի դոցենտ Նարինե Դիլբարյանի եւ սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Նախ մինչ մեր զրույցը սկսելը դիտենք մի տեսանյութ։ Քաղաքական առօրյան ոչ միայն մեզանում, այլև այլ երկրներում միշտ չէ, որ մնում է զուտ քաղաքական բանավեճի շրջանակում։ Քաղաքական գործընթացների պարզ դիտարկումն անգամ բավարար է տեսնելու, որ երբեմն գրանցվում են թե միմյանց հասցեին վիրավորական խոսքեր հնչեցնելու, թե նույնիսկ իրար վրա ձեռք բարձրացնելու դեպքեր։ Ես դրա համար հոպար չեմ։ Պարոն Մարուկյան, պարոն Միքայելյան։ Ինչ է Միքայելյան։ Ինչ է գծխել։ Վերջին տարիների մասնագիտական ուսումնասիրությունները արձանագրում են խիստ բևեռացում քաղաքական դաշտի գրեթե բոլոր տիրույթներում։ Այդ բևեռացումը աճեց հատկապես 44-օրյա պատերազմից հետո, էմոցիոնալ վիրավորանք պարունակող վեճերի օրինակներն ավելի ցցուն դարձան։ Այդ օրինակ դեպքերի կարելի է հանդիպել ոչ միայն քաղաքական, այլև սոցիալական հարթակներում, տարբեր հայտարարություններում, անգամ սոցցանցերի մեկնաբանություններում։ Օրեր առաջ էլ Հայաստանի եւ Արցախի մտավորականների խորհրդաժողովի ավարտից հետո մասնակիցների միջև վիճաբանություն եւ ծեսկրտուկ տեղի ունեցավ։ Հնչեցին փոխադարձ վիրավորանքներ եւ հայհոյանքներ։ Սոցիալական մեդիայի օրորի զարգացմանը զուգահեռ այդ օրինակ երևույթների տարածումն ավելի լայն հնարավորություններ է ստանում, բայց մեր երկիրն այս հարցում եզակիներից չէ եւ այս օրինակ կադրեր առավել հաճախ համացանց են թափանցում շատ այլ երկրներից։ Միջազգային մեդիան դեռ քննարկում է շաբաթներ առաջ Սպիտակ տան օվալաձև սենյակում Թրամփի, Վենսի ու Զելենսկիի թեժ վեճը։ Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյդի Վենսը Զելենսկուն նույնիսկ մեղադրեց անհարգալից լինելու մեջ։ Օրեր անց Ուկրաինայի նախագահը Դոնալդ Թրամփին ուղարկած նամակում ներողություն խնդրեց Սպիտակ տանը տեղի ունեցած միջադեպի համար։ Վեճն իհարկե հարթվեց, բայց թե այդ, թե այլ իրավիճակներում էմոցիոնալ ծայրահեղ դրսևորումները, բևեռացումն ու այլ խնդիրները հաճախ դժվարացնում են ոչ միայն կոնկրետ հարցերի արդյունավետ լուծումը, այլ նույնիսկ քաղաքակիրթ բանավեճը։ Ամենափոքր հարցում քննարկումն անգամ վերածելով վեճի։ Ահա առաջին հարցը։ Մենք հաճախ ենք ականատես լինում էմոցիոնալ դրսևորումների, նաև վիրավորանքների եւ այլն։ Ընդհանրապես թույլատրելի եւ անթույլատրելի սահմանը, կարելի եւ չի կարելի սահման այս քաղաքական խոսույթներում ինչպիսին է։ Տիկին Դիլբարյան, ձեզնից սկսենք։ Գիտեք, լեզվաբանության տեսանկյունից հայհոյաբանական բառապաշարը կամ կոպտաբանությունները, գրեհկաբանությունները դրանք եւս ուսումնասիրության առարկա են եւ ունեն գոյության իրավունք, կան հատուկ բառարաններ, ճիշտ է, ընդհանուր նորմատիվ բառապաշարի մեջ այդպիսի բառեր դուք չեք գտնի, բայց լեզվաբանական տեսանկյունից դրանք հետաքրքիր են, որովհետեւ բնորոշ են մարդուն։ Ինձ թվում է երևի հայհոյանքը ձևավորվել է Ադամի եւ Եվայի պահից իսկ
սկսել, բայց եկեք անդրադառնանք, թե բարոյական, հասարակական, կրթական տեսանկյունից, այսինքն գիտականը թողնում է մի կողմ, դրանք միշտ ուսումնասիրվելիք են, կրթական տեսանկյունից դա ինչպիսի ազդեցություն է ունենում։ Իմ համոզմամբ դա անընդունելի է։ Կան արտահայտություններ, որոնք այո գոյություն ունեն, բայց որոնք իրավունք չունեն հնչելու, ենթադրենք այստեղ մեր ձեր ետևում ազգային ժողովի դահլիճն է, ենթադրենք, չգիտեմ, կառավարության կամ քննարկումներ կան, դիվանագիտության, մենք գիտենք առանձին հասկացություն կա, չէ, դիվանագիտության լեզու, եւ դիվանագետներին հատուկ սովորեցնում են այդ մեղմ ասացությունները, այլասացությունները, օքսիմորոնների եւ այլնի կիրառությունը։ Հիմա երբ հայհոյաբանությունը լայնա այսպես ծավալ հարձակում է գործում հասարակության վրա, իմ կարծիքով դա առաջին ցուցիչն է, որ այդ հասարակության այսպես անվտանգային համակարգը լուրջ ճաքեր է տալիս եւ հասարակությունը գտնվում է բավական վտանգավոր մանիպուլատիվ այսպես իրադրության մեջ, որովհետեւ գիտեք, երբ կրքերը եռում են, առավել դյուրին է մարդկանց դարձնել գործիք, ուղղորդել եւ կառավարել նրանց։ Ճիշտ է, հայտնի այն արտահայտությունը, որ բաժանիր, որ տիրես, բայց ինձ թվում է մարդկանց հասցրու այսպես հիստերիայի, այսինքն բուրըն պորտկման մակարդակին եւ դու ավելի դյուրին կտիրես նրանց։ Մենք այս թեման դեռ կշարունակենք, պարոն Սարգսյան, այստեղ որտեղ եք համաձայն, որտեղ այլ տեսակետ ունեք։ Մարդկությանը բնորոշ է, նորմալ է։ Ես չեմ համարում, որ ինչ որ տեսեք, այստեղ կա երկու շերտ, կա բարոյականության շերտ, որը ստեղծվում է ընդհանրապես բարոյականությունը, դա նորմատիվ արժեքային ինչ որ բան է եւ ամեն ժամանակաշրջան ունի իր բարոյականության շեմերը։ Այն ինչ որ, չգիտեմ, 15-րդ դարում ամբողջությամբ անընդունելի էր, 19-րդ դարում դարձավ նորմալ, այն ինչ որ Վիկտորիան Մեծ Բրիտանիայում արգելված էր, ասենք, չգիտեմ, ոտք չէր կարող կոչեիր հավի բուդասեիր կդատեին, որովհետև դու պետք է ասեիր սև միս, կրծքամիսը պետք է ասեիր սպիտակ միս, այսինքն այստեղ հարցը նրանում է, որ ցինիկության մակարդակը երկկողմանի է, այսինքն թե այնինչ գերբարոյական ճակերտներով, բայց բարդույթների մեջ տառապող մարդիկ ստիպում են փաթաթել հասարակության վրա եւ հակառակը մարդիկ, ովքեր ընդհանրապես կրթություն չունեն եւ չեն պատկերացնում այլ տարբերակ բառապաշարի պակաս ունեն, հա, բառից բուն իմաստով ուղղակի բառապաշարը պակաս է, չգիտեն այլ կերպ։ Ռուսաստանում ընդունված է, որովհետեւ կրթական մակարդակը ցածր է։ Նույն բանը խոշոր պետությունը, որ տեսնեք Ամերիկայի Միացյալ Նահանգների որոշ նահանգներում կրթական մակարդակը այնքան ցածր է, որ արտահայտել միտքը առանց այն նրա ինչը կոչվում է հայհոյանք հնարավոր չի։ Ռուսաստանում դա նորմալ է։ Եվ խնդիրը այստեղ գալիս է, որ յուրաքանչյուր իրավիճակ, երբ դու հայտնում ես, հիմա վերադառնում ենք քաղաքական դիսկուրսին։ Քաղաքական դիսկուրսը ամենաառաջինը դա դիսկուրսը, որը տարբեր խմբեր կամ անհատներ վարում են իշխանության հասնելու համար։ Եթե մարդը համարում է, որ իր ընտրազանգված հասկանում է մենակ այդ լեզուն, ուրեմն ինքը այդ լեզվով խոսում է։ Եթե ինքը կարողանում է վերաձևակերպել բառը, հա, ես չգիտեմ, կարող եմ օրինակ իմ օրինակը բերեմ, որ ոչ մեկ չնեղանա։ Երբ խոսակցությունը բացվեց Սյունիքի միջանցքը տալու, ես հեշթեգը մցրեցի։ Միջանցքը Սյունեմ։ Բոլորը հասկանում են, ինչի նկատի ունենք, բոլորը հասկանում են, որ դա իմաստ ունի երկրորդ, բայց ինքը ամբողջությամբ բարոյական եւ բան նորմերի մեջ է։ Եվ հեշթեգը աշխատեց։ Նույն բանը կատարվում է հիմա Ամերիկայում, եթե դուք նայեք։ Եթե մենք դիտարկում ենք խնդիր, որտեղ Ջո Բայդենը եւ Դոնալդ Թրամփը գնում են բանավեճի եւ Դոնալդ Թրամփը Ջո Բայդենին անվանում է հիմար, stupid, sleepy, այսինքն վիրավորական եւ անընդունելի։ Ոնց չէ, որ դրանք վիրավորական բառեր են։ Ոնց վիրավորական։ Չէ, դրանք ինքնին վիրավորական են, բայց դրանք մենք խոսում ենք հայհոյաբանությունների չեն մասին։ Որտեղ է շեմը հայհոյանքի եւ վիրավորանքի։ Դա դատարաններում էլ կան բառեր, օրինակ ես ասեմ, եթե դու որևէ մեկ քաղաքական գործչի կամ նրա, չգիտեմ, ուղեգիծը հիմար անվանես, ոչ մի դատարան քո գործը չի վերցնի։ Այսինքն դա չի համարվի։ Ես զուտ իրավական տեսանկյունից, որովհետեւ հիմար բառը դա նաեւ որակի անվանում
դառնում է։ Այո։ Գիտեք, հիմարությունը Այո։ դա որակ է։ Այո։ Բայց երբ դու այդ հիմար բառի փոխարեն չօգտագործեմ, ես սովորաբար Հա, օքեյ, հասկանում ենք, ինչ որ մի հատ X բառ։ Հա, Այդ X բառի բովանդակությունը, որը պետք է լինի։ X բառի բովանդակությունը որակի ժուտ գրեհկաբան անվանումն է։ Okay, դուք համարում եք, որ Դամյան ես չեմ համարում։ Դա իրավական։ Մենք մեր դիսկուրսը ուրիշ տեղ է, իրավական դիսկուրսը չի։ Հիմա եթե մենք համարում ենք, որ ինչ որ 1976 թվականին գրված օրենսգիրքը իր բովանդակությամբ, որակով, բնույթով, տառով եւ իմաստով համապատասխանում է 2025 թվականին։ Ես ասեմ, քրեական օրենսգրքերը ունեն մի հրաշալի հատկանիշ պարբերաբար թարմացվելու։ Այո, իսկ եթե չեն թարմացվել, դե ես ասեմ, այդ բառերի առումով, քանի որ հիմա եկեք ընդունենք նաև մի շատ հետաքրքիր իրավիճակ է, չէ՞, դուք երևի առնչված կլինեք, երբ այդ դատալեքսը բացում ես կամ ում հանդիպում ես քաղաքական գործիչներից, երևի, ինչպես ասեմ, 70%-ին մոտ բոլորը դատվում են։ Ընդ որում մի քանի դատում ով դրանք բոլորը դե բառերի հիման վրա է, որովհետև դատում են բառերի համար, այսպես ոչ թե դե գործունեություններ են դատում, բայց քաղաքական գործիչները դեռևս չեն ասել իրար այսպես ֆիզիկական սոցիալական տեսանկյունից մենք ես հասկանում եմ որ դուք հարցեր ունեք, բայց սա ինձ թվում է ձեր ամենակարևոր բանը։ Սոցիալական առումով, եթե դուք դիտարկում եք հասարակությունը ոնց է դա անկալը, դուք պետք է նայեք իրականում հասարակության որ պահանջարկն է բավարարում քաղաքական գործի։ Իսկ աստծո ես չեմ ուզում արդարացնեմ այն մարդկանց, ովքեր հայոյում են, ինձ համար ես Երևանում եմ մեծացել, անընդունելի է նույնիսկ եթե կողքը կինը անցնում, ինչ որ հայոյես ինքը լսի, դա խնդիր է եւ դա լուրջ խնդրեմ է եւ դա անընդունելի է, երբ դա դառնում ամբողջ խոսքը նրա մասին է, թե որտեղ է շեմը, այսինքն որտեղ է շեմը, դու շատերին մանիպուլատորին որտեղ է։ Դեբիլը խոսում ենք, չէ, ես փորձեցի մտքում գտնել ամենա երևի ինքը բժշկական բան է։ Դեբիլը, բայց մեր ժողովրդական ժարգոնի մեջ, դե գիտենք դեբիլիզմի աստիճան կա բան, եթե դու ասես դեբիլիզմ, դա արդեն վիրավորանք չի, դա բժշկական ու այսպես ախտաբանական գրանցում է, կարող է փաստաբանի կողմից այդպես գնահատվել։ Okay, բա որ ասենք գնա թուղթը բեր, որ այս կոնկրետ մարդը դեբիլ է։ Դե ենթադրենք, չէ, դու կարող եք ասել իմբիցիլ, կարող եք ասել օլիգոֆրեն եւ հասարակության զգալի մասը չի հասկանա ինչ ասեցի։ Բացարձակապես, բայց եթե հասկացողը քեզ դատի տա, դու կարող ես ասել, որ ես ունեի առերևույթ հիմնավոր կասկածներ եւ գնի։ Բայց կան արտահայտություններ։ Փաստաբանները, գիտեք, այս իրավիճակից մենք ծիծաղում ենք, բայց ես մի փաստաբան բավականին ընկերներ ունեմ, նրանց գործը այսպես ծաղկում է։ Մենք գալիս ենք այն վիճակի, որ հասարակությունը իրականում եւ իրավական դաշտը, իդեմս փաստաբանների ովքեր այդ բաները ձևար, իրանք տարբեր հարթությունների մեջ են։ Մենք ունենք իրավիճակ, երբ օրենսդրությունը կրկին անգամ չի համապատասխանում հասարակական պահանջներին։ Բայց հասարակական պահանջներն շատ վտանգավոր է։ Կան հասարակություններ, որտեղ կամ պահեր, չասեմ հասարակություններ, այդ պահին հասարակության սիրտը արյուն է ուզում, աուտոդաֆեներ, հա, դրա մասին չի խոսքը։ Հա, դրա լիքը մարդիկ ուզում են, չէ՞ դա։ Երբ դուք փորձում եք, ես ուղղակի կոնֆլիկտոլոգիայի սոցիոլոգիայի տեսանկյունից ասեմ, դուք փորձում եք սահմանափակել հասարակությունը այնտեղ, որտեղ իրան պետք չի սահմանափակել։ Ինքը, չէ, պետք չի, որովհետև չես կարող արգելել TikTok-ի արկայության դեպքում մինչև 10 չէ, մի րոպե։ Եկեք վերադառնանք այն մասին, որ այդ գրեհկությունն է։ Կա TikTok, կա ինտերնետ, որը չի ֆիլտրվում։ Ոչ Հայաստանում, ոչ ամբողջ աշխարհում հիմնական է։ Կա TikTok, երեխաները ունեն TikTok։ Նույն աբսուրդի մակարդակը, որը սովետում էր։ Ֆիլմերի դրոշմանշումը մինչև 18 տարեկանը արգելված է, դառնում է ծիծաղելի։ Հասկանում եք, չէ՞։ Օրինակ սովետական միությունում 16 տարեկանից ամուսնությունը թույլատրվում էր, բայց որոշ կինոնկարներ կային, որոնք մինչև 18 տարեկանը դու չէիր կարող նայել։ Հիմա հարց, եթե ինքը 17 տարեկանում կարող ունենա երեխա, ինչու չի կարողանում մինչև 18 տարեկան դիտել ֆիլմ, որտեղ համբուրվում են։ Այդ մինչև 18 տարեկան ենթադրում եմ, էլի, արգելված ֆիլմերում այլասերված կամ այլաձև ոչ մի այլասերված ֆիլմ օբշի պրոկատում չի եղել։ Այլասերված ֆիլմեր չկա։ Ես մի քիչ այդ մասը լավ չեմ հիշում։ Վերադառնալով քաղաքական իրավիճակի։ 9.5 շաբաթը։
Հա, չէ, 9 շաբաթ արգելված էր, հա, 18+։ Հա, բայց 16-ից մարդիկ կարային ամուսնանալ։ Հիմա վերադառնանք քաղաքական Մերոպե մտեղ են գալի, թե քաղաքական 18+-ը թողենք ընդդեմ։ Տեսեք խնդիրը որն է, ինչի համար եմ օրինակը բերում։ Օրենսդրությունը, որը ստեղծվել է, ասենք 60-ականների համար։ Հիպիների ժամանակ դա արդեն անիմաստ էր, երբ մարդիկ մերկ էին ման գալի փողոցում։ Հա, մեր մարմինը չի առաջացնում։ Եվ ի սկզբանե դու ստեղծում ես մի իրավիճակ, երբ հասարակությունը նայում է, ասում է չհասկացա, ստեղ մերկ մարդիկ են ման գալի, սա դուք ինձ արգելում եք, հետևաբար ձեր բոլոր արգելանքները ինձ այլևս չի անհանգստացնում, որտեղ դուք սուտ եք խոսում։ Եթե դու մտցնում ես հասարակության արգելանք, որը ինքը համարում է անիմաստ, որը առօրյայում տեսնում է, որ չի ապահովվում, ինքը իրական արգելանքների վրա այլևս ուշադրություն չի դարձնում։ Շնորհակալություն Տիկին Դիլբարյան, վերադառնալով քաղաքական խոսույթին։ Այդուհանդերձ քաղաքական հարթությունում իրար հետ շփվելու կուլտուրան, երբ որ դուք դիտարկում եք, որտեղ պիտի լինի այդ թույլատրելին եւ անթույլատրելին։ Ի վերջո հասկանալի է լսարան գրավելը, լսարանի հետ խոսելու տարբեր կերպը։ Իհարկե, բայց այստեղ բովանդակությունը պետք է առաջնային լինի թե նաեւ շոուն, որով հնարավոր լինի գրավել լսարանը։ Գիտեք, շոուն, որի համար գրաբարում մի հրաշալի բառ կար, ցուցք։ Ցուցքը ամբողջ մարդկանց կյանքի բաղադրիչն է, չէ՞, ասում է հաց եւ տեսարաններ, դուր մարդկանց հաց եւ կազմակերպիր ցուցկեր, նրանք խանդավառվեն։ Համել պատգամավորները երեսփոխան էին։ Հա, նրանք երեսփոխան, որը իդեպ ավելի ինձ թվում է բովանդակային ճիշտ է, որովհետեւ գիտեք ինչու երեսփոխան։ Ինքը իրավունք չուներ իր անձնական շահերը արտահայտելու։ Ինքը պետք է երեսը փոխեր։ Մենք երբեմն ծաղրանքով ենք, չէ, ասում ենք, չէ, նա պատգամավոր, չէ, նա երեսփոխան է, այդպիսի, բայց իրականում երեսփոխանությունը բոլորովին էլ չի ենթադրել ինչ-որ անազնիվ։ Հակառակը, նա նշել է, որ պատգամավոր դարձող անձը ոչ թե իր անունից պետք է հանդես գա, ոչ թե իր շահերը պետք է պաշտպանի, այլ այն ընտրազանգվածի կամ այն մարդկանց, այն շերտի, որի, այսպես ասենք, շահերը ինքը կոչված է ներկայացնելու։ Բայց հիմա գիտեք, լսարանի խնդիրը ես հասկանում եմ, շատերը ես այնքան եմ լսել այդ խոսույթը։ Ինձ ասում են, ես սիրում եմ օգտագործել հին բառեր, շատ գրական բառեր, երբեք չեմ աղտոտում։ Ես ընկեր Իշխանյանի էլ, Ռաֆայել Իշխանյանի ուսանողն ու աշակերտն եմ եղել, եւ դա ինձ համար մի տեսակ սրբազան է։ Ինչ շատերը ասում են, այ քեզ չեն հասկանա, քո խոսելուց հետո անգամ երբ գրում եմ, չէ, նաև լրագրության մեջ, ինչ շատերն ասում են, քո գրածները չեն հասկանա, այդ ինչ բառեր ես օգտագործել եւ այլն, բայց իմ հարուստ փորձը ցույց տվեց։ Եթե դու խոսում ես վստահ եւ գեղեցիկ հայերենով, նաև մի բան ասեմ, գիտեք, գեղեցիկ հայերենը հալածվել է։ Ես փողոցում հիմա հանդիպում եմ մարդկանց, որոնք գալիս եւ ինձ ջերմ շնորհակալություն են հայտնում։ Գիտեք, ոչ թե բովանդակության այդ կոնտենտի համար նաեւ, այլ ասում են դուք այնքան գեղեցիկ եք խոսում, գեղեցիկ հայերեն բառեր եք օգտագործում, այլ եթե մնացածներն էլ ձեզ նման բառեր ասեն, այսինքն կան հասարակության պահանջարկը, երբեմն մենք մի քիչ խեղաթյուրված ենք ընկալում։ Այսինքն մարդկանց թվում է, որ եթե դու գնացիր մի sense հայհոյական բառ ասացիր, ուրեմն դու ինչ որ չգիտեմ, բրուտալ ալֆա արու ես կամ չգիտեմ ինչ որ абսուրդային բան ես էլի, բայց դա իրականում այդպես չէ։ Հաճախ հասարակությունը շատ ավելի, գիտեք, գեղեցիկի ու գեղագիտականի կարոտ է, չգիտեմ, թե իմ բանասիրական։ Ես օրինակ ամեն ինչում գեղեցիկի կարիքն ունեմ։ Այդ գեղեցիկը վեհը, ինչպես հունական ողբերգությունները։ Եվ տեսնում եմ, որ մարդիկ էլ են ուզում այդպիսի խոսք լսել։ Գեղեցիկը լուծում է բոլոր հարցերը։ Սերն է լուծում բոլոր հարցերը։ Ես ուղղակի ուզում եմ այդ տարբերակը գիտեք, որ նա ասացված կա իրականում, քանի որ ես տարբեր շերտերում եմ շփվում, հա, մարդիկ շատ հաճախ ասում են, չգիտեմ ինչ ես ասում, բայց վստահ ես ասում, ուրեմն ճիշտ ես ասում։ Հիմա մարդը որ մոտենում է, ասում է շատ գեղեցիկ հայերենով եւ այլն, դա իհարկե հրաշալի է։ Քաղաքական խոսույթում դա իհարկե ողջունելի է։ Կա երկու տարբերակ է ձեր հարցին պատասխանելով։ Մեկը ցուցքն է, անշուշտ, որտեղ որ մարդիկ խոսում են, որտեղ համարում են, որ խնդիրը, որ իրանք հնչեցնում են կամ իրանք պատգամ են կատարում, հնչեցնում են, կամ իրանք համարում են, որ այդ խնդիրը կարևոր է, կամ իրանք Մոսկվայի պատվիրատուներն են ասել, որ իրանք այդ խնդիրը հնչեցնեն եւ պետք է խոսեն։ Okay, իրանք խոսում են։ Եթե իրանք դրանով սահմանափակվեն, դա լավ է։ Ստեղ ցանկացած խոսույթ, եթե դու հասկանում ես, որ խնդիրը ինքը վերցրել է եւ խնդիրը հնչեցնում է։ Քաղաքական պայքարը, ինքը իշխանության համար պայքար է։ Եթե գաղափարի մասին է խոսքը, եւ գաղափարը առաջ տանելու, եթե ինչ որ ձևակերպումները վերաբերվում են առավելագույնը քո թշնամիներին, դա օքեյ է։
Սակայն ցավոք սրտի, թե մեզ մոտ եւ թե այս պոստմոդեռնի շնորհիվ դուրսը դա վերածվել է, այո, դա վերածվել է թիրախավորել առանձին մարդկանց։ Այս է ինձ համար անընդունելի մեծ հաշվով։ Ընդ որում անընդունելի է ոչ թե կոնկրետ առանձին վերցրած քաղաքական գործիչին ոնց որ ընդունված ասել քլնգել եւ իր առանձին վերցրած բաց թողումները սարքել պատմություն եւ այդ բաց թողումների հիմա վրա կառուցել քաղաքական խոսույթը, այլ թիրախավորել օրինակ ընտանիքի անդամներին, այո, որը իդեպ պետք է ասեմ, որը ոչ մի գաղափարախոսությունով, այդ թվում այն ինչ որ վերաբերվում տենց ինչ-որ նայեք այն կրիմինալ աշխարհը, որ հիմա ասում են քրեա օլիգարխիկ բան, սենց վիճակներով, դրանք այո, այնտեղ տաբու է, այսինքն դու ունես խնդիր մարդու հետ, դու մարդու ընտանիքին պետք է չանցնես, դա բացառվում է։ Հիմա եթե մենք սրա մասին ենք խոսում եւ մենք սկսում ենք դիտարկել հայկական քաղաքական դաշտը, մենք տեսնում ենք քաղաքական դաշտը հերթական անգամ ոչ թե ձևավորված չի, այլ ձևավորվում է սխալ ուղղությամբ։ Եվ սրա պատճառը ես տեսնում եմ նրանում, որ այն ինչ որ ասեցի մինչև այդ գոյություն ունեն ինչ որ նորմեր, որոնք մեզ մնացել են ժառանգություն, որոնք սահմանափակում են ամեն ինչ, որը սահմանափակում են հասարակական այն երևույթները, որը այլևս սահմանափակել հնարավոր չի, հասարակությունը տեսնում է, մեծացող սերունդը տեսնում է, որ այդ սահմանափակումները սուտ են, եւ այդ ցունամիի պես այդ ջրամբարը կոտրված է, այդ ամենակարևոր ջրամբարը, այն որ գլխից չգիտեմ, սա չի կարելի, սենց պետք է անես, տենց պետք է անես, այդ չի աշխատում հասարակության համար, որտեղ այն հասարակությունը, որը չունի տաբուներ, ինքը կորցնում է։ Չէ, խնդիրը նրանում է, որ տաբուները հասարակությանը չեն, տաբուները ստեղծված են վաղուց եւ մեզ եկին են ժառանգություն, բայց դա արդեն չի գործում, որովհետեւ կյանքն է փոխվել։ Բայց եթե ամբողջ աշխարհում գործում է, քեզ մոտ չի գործում։ Չէ, դուք ինչի մասին եք ասում։ Չէ, տեսեք տաբուները, օրինակ ընտանիքի անդամներին դիպչելու տաբուն։ No, ես դրա մասին չեմ ասում, ես ձեզ ասում եմ TikTok-ի մասին, որտեղ դուք կարող եք տեսնել ամեն ինչ։ Հետևաբար երեխան, որը տեսնում է ստեղ ամեն ինչ, տեսնում է ցանցում, տեսնում է լայքերը, հետո մտնում է ինտերնետ, տեսնում է ամեն ինչ, ինտերնետը չի վատը։ Եթե ինքը բացի գիրք, ինքը ընդեղ էլ դա կտեսնա։ Այսինքն ինքը տեսնում է, որ այն ամենը, ինչը 19-րդ դարից եկած գրքերով իրան փորձում են հրամցնել, դա սխսուտ է։ Այնտեղ որտեղ որ արդեն հիմա չի գործում, այդպես ասում։ Հա, բայց այդպես չի գործում։ Վիկտորիական կրթություն ստացած մարդու համար այդ նորմերը դու փորձում ես հրամցնել տարբեր մեր դասագրքերով, դպրոցական ոչ դպրոցական։ Ինքը տեսնում է, որ սա սուտ է։ Այնտեղ որտեղ որ դու արդեն այս դարի հիմիկվա պայմաններից դու արդեն գիտակցված ասում ես, որ սա չի կարելի, դու չես կարողանում հիմնավորել, որովհետև քո նախորդ բոլոր չի կարելիները, որը ինքը 20 տարի է, տեսնում որ կարելի է։ Հիմա ես առաջարկում եմ լսել քաղաքացիների կարծիքը եւ շարունակել։ Երբեմն վիրավորը շատ տեղին է, քան որ նենց մտնոլորտ է, նենց տեր են ասում։ Ժամանակին իրանք դրա դեմ էին խոսում, հիմա իրանք են նույնն անում։ Ոնց է վերաբերվում։ Վատ, Ոչ adekvat։ նորմալ։ Կրթվել է պետք, կրթվել, ամոթ է նույնիսկ։ Եթե սրտացավ մարդ է, ու ինչ-որ մի բանից վրդովում է, արա նաև էմոցիոնալ ինչ-որ արտահայտություն լինի տեղ, խնդիր չեմ տեսնում։ Շատ տհաճ է։ Ինչ հարիր բան կա դրանում, ոչ մի հարիր բան չկա։ Եթերից այդեն շատ բուրըն ինչ-որ էմոցիաներ արտահայտելը այդքան էլ մեղմ ասած կոռեկտ չի։ Որտեղ կա վիրավորանք, նման բաներ չեմ նայում։ Այդ վիրավորանքները, եթե նույնիսկ ինչ-որ մեկը վաստակել է դա պետքա լինի եթերից դուրս չի գալիս։ Ընդհանրապես միայն եթերում չէ, առհասարակ խոսակցության մեջ դուրս չի գալիս։ Վրաստանը ազգային ժողովում էլ նույն բաները պատահում, ուրիշ երկրներում էլ պատահում, ասենք Հունաստանում, բանում, բոլոր տեղերում կա դա։ Նրանց որ մերոնք հետ չեն մոր, իրանք էլ մեզնից չեն հետ մնում։ Միգուցե կա, բայց իմ համար հաճելի չի։ Ես չեմ կարծում բոլոր երկրներում կա, որտեվ ես անձամբ այստեղից չեմ։ Իմ համար շատ զարմանալի է։ Թեկուզ անգամ սովետականը վերցնենք, խոսալու ընթացքում ասենք կամ ասենք պաշտոնյան երբ որ արտահայտում էր կանոններ կար, էլի, որը ինքը ասենք անգամ կվախենար, էլի, ասենք որտեղ պատիժ կար։ Այնքան ենք հիասթափված արդեն ամեն ինչից։ Մենք մեզանով օրինակ ենք։ Եթե մենք նույն վարվելակերպ ենք անում
ազգային ժողովում, մտավորականներում, դպրոցներում այդ երեխաներից ինչ պիտի պահանջենք։ Հիմա խոսենք այն մասին քաղաքական էլիտաները ինչ պատասխանատվություն ունեն։ Ի վերջո իրենք նաև վարքի մոդել են թելադրում։ Կներեք, ես դեռ մի հատ բան պետք է ասեմ, այստեղ ուրեմն հավքիթի եւ հավի պատմությունն է։ Ուրեմն, եթե դուք որպես քաղաքական էլիտա ինձ փորձում եք հրամցնել կանգառներից հավաքած մարդկանց, ովքեր ազգային ժողովում նստած են падգամավոր, ես ձեզ համաձայն չեմ։ Իրանք քաղաքական իրանք քաղաքական վերնախավ չեն։ Իրանք կանգառներից, բաներից տենց Նիկոլ են հավաքել են, վերելցել են ազգային ժողով, տեղ ունեին լցնելու մարդ։ Անհրաժեշտություն։ Հա, մարդ։ Նույն բանը Քոչարյանն արել։ Նույն բանը այն պատահականորեն մտած պատիվ ունեմ դաշինքը, լրիվ պատահական պարլամենտում հայտնված, որովհետև ինքը չպետք է հայտնվեր, ինքը այդքան ձայն չի հավաքի։ Մեծ հաշվով մենք ունենք մի իրավիճակ, երբ քաղաքական վերնախավ ինքնահայտարարված պատահական մարդկանց 80%-ը իրականում պետք է լինի հեռուստացույցի այս կողմը նստած։ Իրանք ուղղակի չպետք է այնտեղ լինեն։ Եվ քանի որ իրանք երբեք չեն պատրաստվել դրան, երբեք չեն իմացել դա ինչ է, երբեք չեն գիտակցել պատասխանատվությունը արածի համար, հա? Ես հեռու չեմ ուզում, դրա Հայաստանից այս կողմ անցնենք, բանը Իոսիֆ Ալոյզովիչ Տրամպը, նույն պատմությունն է, իր Հարավ Աֆրիկայից ապօրինի ներմուծված Իլոն Մասկի հետ, այսինքն մարդը, որ զիգակցում հասկանում եք, չէ՞ որ Բայդենն էլ բանի մեջ է, դեմենցիայի մեջ է։ Բայդենը դեմենցիայի մեջ է, թե դեմենցիայի մեջ չէ, Բայդենը 70-ականներից ինքը վերնախավ է։ Տրամպը պատահական մարդ է, Վենսը պատահական մարդ է։ Դու հայտնվում ես մի շարք այնպիսի տարիքում, որ արդեն քեզ օգտագործում են։ Խոսքը տարիքը չի։ Վերասերվում է քաղաքական վերնախավ հասկացությունը։ 21-րդ դարի առաջի քառորդն է, վերջացել է, երկրորդ քառորդ ենք մտել։ Հունվարի 1-ից մենք երկրորդ քառորդում ենք։ Արժեքանորմատիվ եւ բարոյական ողնաշարը հասարակությունների, որը ստեղծվել է 50-ականներում եւ որը պայմանավորված էր վիկտորյան նորմերով, ինքը չի սխալ է արձագանքում մարտահրավերներին։ Եվ քանի որ ինքը սխալ է արձագանքում, դառնում է, որ ոչ թե այսքանը չի կարելի, այլ դե այն ինչ որ այնվաղ չէր կարելի, հիմա կարելի է։ Մենք դեռ դրանք անդրադառնանք ձեր կարծիքը, վերնախավ ընտրանի, ես ավելի սիրում այդ բառը ընտրանի էլիտայի, որպես հայերեն թարգմանություն, բայց մի այսպիսի բան ասեմ, գիտեք, այդ քաղաքական այս պահին եկած ենթադրենք ինչ որ ուժերը չեն իրականում, էլի, այդ նորմերը, կարգավորողները, դրա համար պետք է ունենալ հստակ իրավական մարմիններ։ Իրավական մարմինները պետք է գործեն հստակ իրավական օրենքներով։ Ես միանշանակ ընդունում եմ, որ օրենքները կարող են փոփոխությունների ենթարկվել համապատասխանեցնելով տվյալ ժամանակի պահանջներին, բայց իմ կարծիքով կան նաև անսասան այսպես նորմեր, որ հայհոյել մարդու անձը եւ ինչպես նշեցինք առավել եւս գիտեք այդ փողոցին բնորոշ բառապաշարով դիցուկ չգիտեմ թաթիկ կկտրեմ, ականջ կկտրեմ, չգիտեմ կփռեմ եւ այլն, դա անթույլատրելի է եւ դրա համար մարդ պետք է պատժվի։ Մարդը այդպիսի արարած է, որին եթե չպատժես, անպատժելիությունը ծնում է անարխիա, ամենաթողություն։ Դրա համար ես կարծում եւ վաղուց չեմ լսել, որքան գիտեմ ազգային ժողովում այլևս այդ էթիկայի հանձնաժողով ինչ որ հասկացություն կար, որտեղ գնում մարդկանց դիմում էին, վերջի շրջան բացարձակ չեմ նկատել, որ էթիկայի հանձնաժողովներ լինեն։ Դրսում եւս ընդ որում մենք բոլորս գիտենք, որ դրսում падգամավորներն են իրար հարվածում ծեծ կրտուկները եւ Ճապոնիայում են լինում, որոնք գիտեք, այդպես զուսպ ժողովուրդ են, բայց իրենք էլ, այսինքն կրքերի բախում կարող է լինել ամեն տեղ։ Մարդուն կարող են դուր շպրտեն, կարող են սեղանից նրա վրա ինչ որ բան նետել։ Լրագրության մեջ գիտեք այդ հայտնի սկզբունքը չէ, որ Ժիրինովսկին է վերել էր ջուր լցնել։ Դե դա այդ ցուցկի բաղադրիչների մեջ է, որը նաև ինչ որ արտիստիզմի որքան էլ կասկածելի արտադրություն։ Հա, բայց դրա ինչ որ փոքրիկ շոշոպները կան։ Հիմա իմ համոզմամբ, որpիսի մենք դուրս գանք այս աղետալի իրավիճակից եւ թույլ չտանք նման քայլերի բազմապատկումը,
մենք պետք է դրա համար սահմանենք պատժամիջոցներ, ընդ որում գործում պատժամիջոցներ։ Ես իհարկե չեմ առաջարկում որևէ մեկին, չգիտեմ, կախաղան հանել, քաբլիցի հեռու եմ դրանից, բայց դա կարող է լինել ֆինանսական տուգանքը, դա ընդհանրապես հանրային պատիժը, եւ դա պետք է հստակ լինի։ Հետո այդպիսի վարքի համար մարդուն կարելի է ոչ միայն զրկել, ենթադրենք այդ օրը կան այդպիսի իրենց մոտ պատժամիջոցներ ազգային ժողովում էլի այդ օրը նիստին մասնակցելու, այլ հանրային պարսավանքի նաեւ գիտեք մթնոլորտը պետք է միան, այսինքն մենք պետք է ամաչենք։ Հիմա տեղի ունեցավ մի հետարքիր մենք հիշատակում, չէ, որ այդպես կոչված քրեական ենթամշակույթ, չէ, այդպես են կոչում։ Քրեական ենթամշակույթի պարզվեց այդ տաբուները շատ ավելի մարդկային էին, քան հիմա քրեական ենթամշակույթի, հա, այստեղ մարդուն քննադատելու հետ զուգահեռ, ընդ որում դա հաճախ ոչ թե գործն են քննադատում, չէ, նշվում է, եթե դուք ուզում եք մարդուն քննադատել, նրա անձը մի քննադատեք, այսինքն պետք չի ասել, որ դու ենթադրենք տխմար, տխեղծ եւ անհեթեթ անձնավորություն ես, այլ կարելի ասել քո գործն է արածդ, ասածդ է տխմար, թեքուս, տխեղծ եւ այլն։ Բայց դրա փոխարեն սկսվում է ընտանիքի բոլոր անդամների վրա։ Մենք գիտենք մի անգամ սարսափելին գիտեք որն է, որ մեզ մոտ կուսակցություն ստեղծվեց, հայհոյողների այսպես միություն, շատ տխուր է ասել, մի քիչ ծիծաղելի է, բայց լալու բան է։ Կուսակցություն ստեղծվեց, որը անգամ ունեցավ ավականիում Երևանի, մեղա Տեր Աստված Երևանի ավականիում նրանք ունեցան ձայն, նրանցից օգտվեցին իշխանությունները, միացան նրան, չգիտեմ։ Ինչու, որտեղ իշխանությունների պատվերով էին իրեն։ Դե դա հենց ահավոր է։ Ես մի բան ավակի ասեմ, տեսեք, որտեղ ամենասկզբից բանն են, չէ՞, այդտեղ, որը ես քրիտիկապես համաձայն չեմ։ Երբ մենք ասում ենք պատժամիջոց եւ այլն պատիժ, այստեղ պետք է հասկանալ, որ հանձնել պետությանը իրավունքը որոշելու, թե ով ինչ կարա ասի, դա անընդունելի է։ Այն ինչ որ դուք նկարագրում եք, դա տոտալիտար երկիրն է։ Պատժամիջոցները, ֆինանսական, ընդ որում ես ասացի, ես բոլորին կոչ չեմ անում։ Մահմեդական երկրներում կարող է կոչ անեն, ես նրանց չեմ անպատասխան։ Բայց եթե դու այդպիսի բառեր ես օգտագործում այդ մարդու ընտանիքի մասին, ես կարծում դեռ այդ 18 թվականին, որ դագաղները առած գնում էին մարդկանց տները, եթե նրանց այդ արածը ես հասկանում եմ դուք ինչ եք ասում, թույլ տվեք ես ասեմ, նկարագրությունը երկիրը, որը դուք նկարագրում եք, դա տոտալիտար երկիր է։ Երկիրը, որը դուք նկարագրում եք, երկիր, որտեղ դատավորները կորոշեն, ում ֆինանսապես պատժեն, ինչ անեն, կորոշեն այդ բառը վիրավորական է թե ոչ, կկարողանան ինչ-որ բան անեն թե չէ, այդ երկիրը տոտալիտար երկիր է, դա դասական պուտինիզմ է։ Դասական։ Պուտինիզմի պարագայում, չգիտեմ, կպաշտպանես ուկրաինացիներին, կդառնաս, չգիտեմ, ինոագենտ կամ եւ այլն։ Ինոագենտ չէ, մինչեւ 10 տարի։ Այն բևեռացումը, որը գոյություն ունի, կարծես թե բերում է նրան, որ միշտ մարդիկ իրար մեղադրում են անցյալում գործածի համար։ Արդյոք սա հնարավորություն է տալիս որևէ կերպ վերափոխելու, բանավեճի վերածել ապագայի վերաբերյալ։ Իրականում նման պայմաններում նկատի ունի։ Եթե նայեք ոնց է ձևավորվում, եթե դուք բանան եք, հա, ինքը 3 մակարդակ ունի, անհատ, անհատականություն, անձ։ Անձը ամենավերին մակարդակն է, որտեղ որ դուք կարող եք արդեն կապել իր գործունեությունը, ոչ թե գործողությունները առանձնել, գործունեությունը կապել եւ պրոյեկտել դեպի վերև։ Այդ պարագայում հնարավոր է, բայց որpիսի դա դառնա ավանդույթ քաղաքական, դա պետք է տևի մոտարապես 15-20 տարի, որpիսի մենք Հայաստանում կարողանանք ձևավորել քաղաքական ավանդույթ խոսելու ապագայի մասին, մեզ մոտ քաղաքական խոսույթը պետք է անցյալից դուրս գա։ Ցավոք սրտի, ոչ գործող քաղաքական ուժը, ոչ նախորդ քաղաքական ուժերը ունակ չեն ապահովել Հայաստանը ապագայի տեսլականով, որը չի պարունակում իր մեջ ավելի քան 80% անցյալ, որովհետև գործող ուժը միշտ ասում է նախկինները, գործող ուժը միշտ վերադարձնում է Ռոբերտ Քոչարյանին կամ Ռոբերտ Քոչարյանի շուրջ կանգնած կուսակցությունները քաղաքական դաշտ, որպեսզի հարմար լինի, իրենց հարմար է, իրանք դրա մասին խոսում են, իսկ համապատասխանաբար իրենց ընդդիմության տեղ դրած Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցները, որոնք ընդդիմություն չեն, իրանք այլ կերպ են տեսնում Հայաստանի զարգացումը, հա, այսինքն ընդդիմությունը դա է, երբ դու քիչ թե շատ ընդդիմությունը վերնախավի մի մասն է, ինքը պատասխանատու է երկրի զարգացման համար։ Ընդդիմությունը, եթե երկու կուսակցությունները տեսնում են զարգացումը երկրի
պետականության զարգացումը։ Կարող են երկուսից ավելի լինել։ Հեռավոր հա մի ուղղության վրա եւ այստեղ բաներ են, բայց այստեղ մենք տեսնում ենք կրիտիկապես տարբեր։ Մի թևը ասում է Հայաստանը պետք է անկախ չլինի, Բայց ով է այդպիսի բան ասում, այդպիսի դեգեներատների դուք տեսել եք։ Իհարկե 21 թվականներ Ռուսաստանի դրոշներով իսկ բանը վերջացնել, իսկ գործող իշխանությունները օրինակ տեսնում են Հայաստանը խաչմերուկ։ Չեն տեսնում երկիր։ Խաչմերուկում անկախություն չկա, Խաչմերուկում ընդհանրապես անտերությունն է եւ Ձեր կարծիքը այստեղ որտեղ եք համաձայն, որտեղ գիտեք, Հայաստանի անկախությունը ընդհանրապես ինձ համար բացարձական սակարկելի հասկացություն է եւ դա ճիշտ ասած բառապաշարի հետ է։ Հայհոյել անկախությունը մերժողին։ Ես պատրաստ եմ իրան պատժամիջոցների ենթարկել։ Չէ, եթերում հայհոյել չեմ կարող, բերանց չեմ իսկ sense բուգը կրծել։ Չէ։ Այդ բայել ինչ պատժամիջոցներ ունեմ, չէ։ Ես դրա համար պատժամիջոցներ ունեմ։ Դրա համար բան կա։ Դուք ինձ ասում եք, որ ես տոտալիտար։ Չէ, ես չեմ կարող որևէ մեկի ուժը կտրել։ Ես գտնում եմ, որ ճիշտ ստեղծված իրավական պատժամիջոցներն են։ Անձամբ իսկ դատապետել, այո, բայց գիտեք, գեղեցիկ դատապետելն են։ Մենք դրա մասին չխոսեցինք իհարկե։ Հունական, չգիտեմ, աերոպագերում կամ ցինիկների հետ, չէ՞, կինիկների դպրոցը, հա, այնտեղ մարդիկ իրենց պետքախոսության, իհարկե, եւ հիմա ոչ մեկ ամենաճիշտ պատժամիջոցն է։ Հիմա վերադառնալով մեր իրականություն, այդուհանդերձ մենք գտնվում ենք այն իրավիճակում։ Ես կարծում եմ, որ պետք է անցյալի ստվերներից անընդհատ ձերբազատվել, որովհետև երբ դու ինչպես Չարենցն էր ասում, որ ծննդյան օրը բոլորովին վերջերս նշեցինք շատ էլի ողբերգական իրավիճակում, անցյալի ստվերները այդ նաշը, որ տանում ես, նաշը դա հենց այո դագաղն է, դա դին է անցյալի, դու պիտի հողին հանձնես, որ կարողանաս առաջ գնալ, որ ազատվես այդ ուղեղային մորմոքներից, բայց դրա համար դու պետք է ունենաս երկրի, պետության, քաղաքացու եւ կառավարման մասին համապատասխան գիտելիքներ եւ հասկանաս, որ կրթությունը ոչ թե նորաձև է, այլ ինքը հավերժական է։ Այսինքն այստեղ գիտեք հայհոյելը ընդամենը գործիք է, մեր իրականության մեջ հայհոյելը գործիք է սեփական տեսլականի բացակայությունը քողարկելու համար։ Երբ մարդիկ ասելու բան չունեն, ես նկատել եմ, երբ դու չունես փաստարկ, նորմալ, դու ես այնքան եմ տեսել, իրենք սկսում են միանգամից վիրավորական բաներ ասել, ընդ որում քեզ համար սուրբ հասկացությունների վերաբերյալ վիրավորական բաներ ասել, դե դրանով քեզ են ուզում սադրել, որ դու էլ իջնես իրենց մակարդակին եւ ծավալվի սովորական ցույց։ Մեզ անհրաժեշտ է իրական պատկերացում պետության եւ կառավարման մասին եւ դա բոլոր գրքերում գրված է, ոչ միայն մեկ գրքում, երկու, այսինքն հասարակության կրթական մակարդակը իրոք պետք է իրապես բարձր լինի եւ մենք պետք է փորձենք ցույց տալ, որ քաղաքական ընտրանի ունենք եւ չջնջենք այդ սահմանը, որpիսի այստեղ մարդիկ կային, չէ, որ ասում են կամ երեխան տեսավ կամ իրենք ինչպես մենք ենք։ Ես հասկանում եմ հավասարության այդ ֆրանսիական հեղափոխության էգալիտե, ֆրատերնիտե, լիբերտե, հզոր հասկացություններ են, բայց դրանցից հավասարությունը գիտեք մարդկանց կողմից այլ կերպ են կալվում։ Աստվածաշունչն ասում էր մարդիկ հավասար չեն։ Մարդիկ ուզում են, որպիսի քաղաքական ընտրանին չհայհոյի, այ ծրագիր առաջարկի, ընդ որում ոչ միայն քննադատելով անցյալը, այլ կազմակերպելով ներկան եւ ունենալով ապագայի մասին հստակ պատկերացում։ Ինչ հիշի հերոստատիտողը ձեր խոսքերից։ Ինչ հիշի, որ պետք է անկիրթ մարդկանցից ազատել պետաիրավական համակարգը, որ փողոցից դուրս եկած անկիրթ մարդիկ չունեն կառավարման անգամ տաժական հմտություններ։ Ես բազմաթիվ կրթված մարդիկ գիտեմ, ովքեր չպետք է պետական համակարգում լինեն, խոսքը դրա մասին։ Կրթված մարդկանց դեմ պայքարելը շատ ավելի դյուրին է, պարոն Սարգսյան, քան թե անկիրթների։ Կրթված մարդիկ ավելի հեշտ են հեռանում իշխանությունից, քան թե անկիրթ մարդիկ։ Ինչ հիշի հերոստատիտողը ձեր խոսքերից։ Արժանապատվությունը սեփական եւ պետական պահել ու իրականությունը անկալել այնպեսին շիկը կա առանց հավելյալ ծաղիկների, վարդագույն ակնոցների, փուչիկների եւ բաների։ Եթե համարում եք, որ չգիտեմ, ամենակարևոր բանը ինչ որ պետք է մարդու մեջ լինի, այդ արժանապատվությունն ու վախի բացակայությունը։ Դրանից ելնելով արդեն կարելի է անցնել հետագայի, այսինքն եթե դու անձի մակարդակով դա կարողանում ես ապահովես իր ընտանիքի առումով, իր փոքր խմբի առումով արդեն երկիր ուզած կփոխվի։ Ցավոք սրտի մեր մոտ վախը, վերևը կարելի մի, հա, մենք իհարկե ավարտում ես մի պատվիրան, էլի, մի հայհոյիր։
Գործիր, արժանապատիվ կգործես, թե ինչ, բայց մի հայհույր։ Դա իր հերթին, բայց դա ինչպես ասացիք, դա անցյալ է։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, շնորհակալություն Տիկին Դիլբարյան։ Ես հիշեցնեմ, իմ զրուցակիցներն էին ԵՊՀ հայոց լեզվի պատմության եւ ընդհանուր լեզվաբանության ամբիոնի դոցենտ Նարինե Դիլբարյանը եւ սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանը։